Արգելի հայրենակիցներ, արգելի գործընկերներ, կարծում եմ անակնկալ չլինի ձեզ համար, եթե ասեմ, որ մենք էլ չենք մասնակցելու քվեարկությանը, որովհետև հակաիրավական գործընթացը, որը այս դահլիճում տեղի է ունեցել սահմանադրության փոփոխության համատեքստում, շարունակվում է, և այս ընտրությունը նաև այդ հակաիրավական գործընթացի հետևանքն է, և հետևաբար, որ ես մեծ ցանկություն ունենամ քվեարկելու հատկապես իմ դասախոսի և մյուս թեկնածուների օգտին, դրա հնարավորությունը չունեմ, որովհետև, ինչպես ճշմարտությունն է ավելի կարևոր, այնպես էլ սահմանադրությունն է Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար ավելի մեծ արժեք, քան մնացած արժեքները իրավական բնագավառ։ Բայց ես ուրիշ հարց եմ ուզում նաև բարձրաձայնել։ Տեսեք, հանրության մոտ մի այսպիսի ընկալում կա, որ իշխանության այսօրվա թիմը ոչ այդքան արհեստավարժ է կառավարման կամ այլ բնագավառներում պրոֆեսիոնալ չէ։ Ես ուզում եմ ասել, որ չէ, իշխանության այսօրվա թիմը շատ պրոֆեսիոնալ է, հատկապես չեղած տեղը խնդիրներ առաջացնելու և այդ խնդիրները քաջաբար հաղթահարելու բնագավառում, կամ եղած խնդիրները այնպես բարդացնելու, որ այլևս որևէ հնարավոր տարբերակ չլինի լուծում գտնելու ուղղությամբ։ Մենք դատական համակարգում արդեն իսկ մեծ քանակությամբ խնդիրներ ունեինք։ Սահմանադրական դատարան, Վճռաբեկ դատարան, Վերաքննիչ, Առաջահայտանի դատարաններ։ Չկա մի դատական այցան, որ հարյուրավոր խնդիրներ չլինի։ Սկսած օբյեկտիվ խնդիրներից, դատավորների ֆինանսական, սոցիալական վիճակ, վերջացրած սուբյեկտիվ խնդիրներով, կոռուպցիա և այլ մնացած խնդիրներ։ Բայց փոխանակ մենք զբաղվենք այս խնդիրներով, մենք այս խնդիրները բարդացնում ենք, մի հատ էլ հակասահմանադրական գործընթաց ենք կազմակերպում, նախաձեռնում, սահմանադրությունը, երկրի մայր օրենքը, սահմանադրության խախտմամբ փոփոխության ենք ենթարկում, և դրա հիման վրա շարունակում ենք իբր բարեփոխումները։ Ցավով պետք է նշեմ, որ եթե ծառի արմատի մեջ թույն եք սրսկում, նա հնարավորություն չունի լավ պտուղ տալ։ Առանց այն էլ այդ ծառը լավ վիճակում չէր գտնվում։ Մենք պետք է զբաղվենք այդ ծառը մշակելով, ոչ թե թունավորելով։ այսօր փաստորեն մենք զբաղվում ենք արդեն իսկ թունավորված ծառի պտուղների, այսպես ասած, գեղեցիկ ներկայացմամբ, հնարավոր չի լինելու, հարգելիներս, մինչև բոլոր գործընթացները իրավական ճանապարհով, ճիշտ ճանապարհով չկազմակերպվի, խնդիրները չեն լուծվելու, ինչքան էլ որ հետապնդվող նպատակը վեհ լինի, բարձր լինի։ Ճանապարհը նպատակին հավասարապես կարևոր է։ Խախտեք այսօր օրենքը, խախտեք վաղը սահմանադրությունը, չնայած երեկ էիք խախտել, մյուս օրը չեք ունենալու իրավական պետություն։ Հիմա այս խնդիրը այնքան եք բարդացրել, որ ես իմ կողմից շատ հարգված, սիրված թեկնածուներին չեմ կարողանալու օբյեկտիվորեն քվեարկել։ Ինչու՞, որովհետև դուք հակաիրավական, հակասահմանադրական գործընթաց եք սկսել։ Պարոն Շաթիրյանը, պարոն Վաղարշյանը ինձ դասավանդել են։ Պատիվ եմ ունեցել պարոն Վաղարշյանին նաև ղեկավարությամբ պաշտպանել թեկնածուական ատենախոսությունս։ Պատիվ չեմ ունեցել պարոն Խունդկարյանի ուսանողը լինել։ Այս մարդիկ բավականին լուրջ աշխատանք իրավական բնագավառում կատարել է։ Այս մարդկանց արժեքը բավականին բարձր է։ Ես ուրախ կլինեմ, որ մեզնից այն իրավաբանները, որ այս դահլիճում ներկա են, այդ իրավաբանները գոնե պարոն Վաղարշյանի գիտելիքների կիսով չափ իրավունքի տեսության բնագավառում գիտելիք ունենան։ Սկսած ինձնից, որովհետև այդ գիտելիքների պարագայում է միայն հնարավոր ձևավորել գործնականում իրավական պետություն։ Բայց քանի որ դուք ամեն լավ բան սովոր եք փչացնել, փչացրեցիք նաև սա, և սահմանադրական դատարանի թեկնածուների ընտրությունը դրեցիք հակաիրավական գործընթացի հունի մեջ, ինչը բնականաբար փչացնում է ամբողջ գործընթացը։ Լուսավոր Հայաստան խմբակցությունը չի մասնակցելու քվեարկությանը, ինքներդ գիտեք, մենք սահմանադրական դատարանում վիճարկում ենք սահմանադրական այն փոփոխությունների ընդունման գործընթացը, որի հետևանքը այսօր այս քվեարկությունն է։ Շնորհակալություն։